Կենտրոնի եթերում Էպիկենտրոնի ագրոլուր հավելվածն է, ես Նարեկ Գրիգորյանն եմ, բարև ձեզ։ Առաջարկում եմ անցնող շաբաթվա առավել ուշագրավ գյուղատնտեսական իրադարձությունների մասին տեղեկանալ տեսաշարից։ Հայաստանում այս տարի կարտոֆիլի գինը բարձր է նախորդ տարվա համեմատ։ Ըստ ազգային վիճակագրության ծառայության տվյալի, կարտոֆիլի գինն աճել է 15.5%։ Մասնագետների կարծիքով թանկացում նստերևույթին կապված է արտահանման հետ։ Երբ արտահանումն ավելանում է, հայկական շուկայում թանկանում է տվյալ ապրանքը, քանի որ տեղական արտադրությունը սահմանափակ է, որը հիմնականում բավարարում է տեղական շուկայի կարիքը, ուստի արտահանումն անմիջապես տատանում է առաջացնում շուկայում ոչ հոգուտ սպառողի։ 2013-ին Հայաստանում կատարվել է կարտոֆիլի 30.680 հեկտարի ցանք, իսկ 2014 թվականին 31.549 հեկտար։ Այս տարի Հանրապետությունում արտադրվել է 665.000 տոննա կարտոֆիլ, նախորդ տարվա 660.500 տոննայի փոխարեն։ 2013-ին Հայաստանից կարտոֆիլ է արտահանվել Իրաք, Թուրքմենստան, Ուկրաինա, Ռուսաստան, Վրաստան։ Հոկտեմբերի 29-ի դրությամբ Հայաստանից արտահանվել է 20.000 տոննա կարտոֆիլ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 9.048 տոննայի փոխարեն։ Բորոդինո գործարանի ղեկավարությունը խոստացել է մեկ շաբաթից վճարել գյուղացիների մթերման բոլոր պարտքերը, հայտնել է գյուղատնտեսության փոխնախարար Ռոբերտ Մակարյանը։ Բորոդինո ընկերությունը միայն Վայոց ձորի Ազատեկ գյուղի բնակիչներին պարտք է 1.500.000 դրամ։ Բորոդինո պահածոների գործարանը վերամշակում է բանջարեղեն և մրգեր, նաև արտադրում է պարենային ապրանքներ։ Արցախի Հանրապետության վարչապետ Արայիկ Հարությունյանն այցելել է Մարտունու շրջան ծխախոտագործության զարգացման և արտեզյան հորերի ցանցի ընդլայնման հետ կապված հարցեր քննարկելու նպատակով։ Արցախի կառավարության ղեկավարը ծանոթացել է Բերդաշենի ենթաշրջանում ծխախոտագործության հաջողություններին և խնդիրներին։ Արցախում մշակվել է ծխախոտի մոտ 100 հեկտար դաշտ, որի միջին բերքատվությունը համեմատաբար ցածր է եղել, պայմանավորված գլխավորապես երաշտով։ Վարչապետը նշել է, որ կառավարությունն աջակցելու է այս տարվա ընթացքում կորուստներ գրած ծխախոտագործներին, որպեսզի նրանք հաջորդ տարի ևս ի վիճակի լինեն զբաղվել այդ կուլտուրայի մշակմամբ։ Արցախի կառավարությունը նախատեսում է Մարտունի քաղաքում կառուցել ծխախոտի մթերման կայան, իսկ ծխախոտի դաշտերը հասցնել մոտ 200 հեկտարի։ Ջերմոցման շրջանը սկսել է, իսկ ջերմոցատերերը կանգնել են նույն խնդրի առաջ, ինչ նախորդ տարի. ահռելի գազի գինը ու տեղական շուկան պաշարած թուրքական բանջարեղենը տեղացի արտադրողներին կանգնեցրել է մրցակցությանը դիմադրելու դժվարության առաջ։ Շուտով Եվրասիական տնտեսական միության շուկան էլ դռները կբացի տեղացի արտադրողների համար, սակայն այստեղ ևս խնդիր կա։ Նրանք չեն արտադրում բավարար ծավալի և որակի մթերք, որպեսզի կարողանան արտահանել։ Եթե որոշել եք զբաղվել ջերմատնային բիզնեսով, ջերմոց կառուցելուց ու այն գերժամանակակից տեխնոլոգիայով ապահովելուց բացի, պետք է կարողանաք մանևրել տեղական շուկայում թուրքական բանջարեղենի առաջացած դժվարությունից։ Արդեն 3-րդ տարին է հայ ջերմոցատերերին չի հաջողվում դիմակայել ներմուծվող լոլիկի ու վարունգի մրցակցությանը։ Մեր ֆերմերները գնում են մեծ ռիսկի, դնում են բույսեր, որպեսզի աճացնեն, արտադրում են ապրանք, գալիս է վաճառքի ժամանակ, մեզ խանգարում է թուրքական ապրանքը։ Այսօր մեր մեծացած առևտրի շուկաներում թուրքական պամիդորը վարունգը լսրած։ Թուրքական արտադրության ապրանքները ավելի էժան են վաճառում մեր արտադրածից առաջի հերթին, և նրանք ուրեմն վաճառում են փոքր փաթեթավորում, ասենք 7-ից 8 կիլո տարողությամբ տարաների մեջ, դա ավելի հարմար է էլի վաճառքի համար, այսինքն իրանք մեզանից լավ են էլի մեր շուկան ճանաչում։ Հայ արտադրողների համար գաղտնիք է, ինչպես է ստացվում, որ ներմուծված ապրանքի ինքնարժեքն ավելի էժան է, քան տեղում արտադրելու դեպքում։ Առաջ հերթին Թուրքիայից մտնում է Վրաստան, Վրաստանից նոր գալիս է մեր մոտ, այսինքն գինը այնքան էժան է նրանց մոտ, ինքնարժեք է, որ միջև հասնում է 3-րդ երկիր, էլի գինը էժան են վաճառում։ Ձմռանը լոլիկ և վարունգ արտադրելը թանկ հաճույք է, թանկ է գազը, թանկ են թունաքիմիկատները, շատ են հիվանդությունները, կախված օրվա լուսավորությունից բույսը կարող է ժամերի ընթացքում հիվանդանալ ու ֆերմերը ստիպված հեռացնի թուփը։ Հիվանդություն այս եղանակին ահավոր շատ է լինում, օրի կարծության պատճառով անպամացյան, անձևի, ամեն ինչն էլ կապ ունի։ Սենց հիվանդություն ունեմ, որը կոչվում է կեղծ ալերացող, ֆոտոսինթեզ չի կատարվում, բույսը տձևանում է, ծաղիկները չի բացվում, վիժում են, բերք ավելի քիչ ենք ստանում, սրանից ահավոր վնաս է գալիս։ Ոթ հնարավոր է այս եղանակին սենց պայմանում, եթե անպամացությունը շատ եղավ, 60% բերքի կորուստ ունենանք։
ու դրա հետ մեկտեղ պետք է ջերուսվի, որ խոսքի բույսը բացի հիվանդությունը ուրիշ ցրտային ստրես չտանի։ Թանկ ծախսերին զուգահեռ բանջարեղենը ջերմոցատերերը առաքիչներին հանձնում են ավելի մատչելի համեմատած այն գների, որով սպառողներն առնում են արդեն խանութներից։ Կուզեին թանկ վաճառեին, որովհետև գազի ծախսը գնալով շատանում է, բայց ի վիճակի չեն այսօր մեր ժողովուրդը, նախ քիչա վաճառում, վաճառացնեն, պետք է վեցանեն, նախ թուրքականը չի թույլ տալիս, որ բարձանա, երկրորդն էլ մերոնք էլ բավականին ապրանք են արտադրելու հիմա լցվելու աշուկա, այդքանը ունեց, որ գիրը կարող իշնի չբարձանա։ Թե ամանորի նախաշեմին ինչ փոփոխություն կլինի տեղական բանջարեղենի շուկայում, ֆերմերը թանկացումը քիչ հավանական է համարում։ Հիմնականում մինչև դեկտեմբերի 20-ը ոչ մի տեսակի բանջարեղենի մեր տեղականը չի բարձանակները, որովհետև շատ դանդաղ է իրացում, իսկ դա խանգարի գների բարձրացման չի բանանի, էլի նպաստի դրան։ Մենք պետք է ուրախանանք այնքանով, որ եղածը, որ արտադրվել է, գոնե վաճառվի։ Եվրասիական տնտեսական շուկայի հնարավորությունից օգտվելու համար հարկավոր է արտադրության որակի ու ծավալի փոփոխություն կատարել, որի հնարավորությունը հայ ֆերմերները դեռևս չունեն։ Մեր եղածը շատ քիչ է, այսօրվա եղածը, բայց բավականին մեծ ջերմոցային տնտեսություններ են կառուցում, 20 հեկտար, 30 հեկտար, այսօր լսեցի, որ 50 հեկտար, այն ժամանակ արդեն կարող եք մտածել արտահանելու մասին։ Ջերմոցային արտադրությամբ զբաղվելու պայքարի մյուս ճակատը գազի թանկությունն է։ Ամսվա վերջին գազի աստղաբաշխական պարտքը մարելու համար ջերմոցատերերը ենթարկվում են իրական փորձության։ Ինքնարժեքը դեռ չենք անել, որտեղ ծախսերը հավոր շատ է, սկսենք գազի գնից։ Գազի գինը այնքան բարձր է, որ հազիվ ենք այդ ամեն ինչ անում, հասնում, որ բերեն գոնեն հասկանեն, որ մինուս չգնա այս ամեն ինչը, որ չփակվի։ Ֆերմերի ջերմոցն ապահովված է լավագույն տեխնոլոգիայով, որը համեմատաբար գազն ավելի քիչ է ծախսում ու էներգախնայող է, բայց նույնիսկ այս դեպքում գազի ծախսը կրճատվում է ոչ ավելի քան 10%-ը։ Ինքը իտալական է, ամերիկանությունը նրանումն է, որ ինքը մնացած բոլոր գազաներից աշխատում է մի քիչ ավելի լավ ու ծախսը մի քիչ համատաս քիչ։ Բոլոր ավտոմատացված են դրվածաջերմաշանները, ինքը վառվում է, ինքը անջատվում է։ Սրանք տալ ջրի բենզիններն է, դուդան և ապրատնի, որ տալ ջրի գնում է, պտտվում, գալիս ստեղ նորից տարքանում է, ուղղելի մղվում է դեպի ջերմոցի մեջ։ Ջրի ճնշումներն է, օդի ճնշումներն է, չափիչներ դրանք է ցույց տալիս։ Սիստեմի մեջ ջուրը ինչ քանակությամբ է, իջած դեպքում ինքը ցույց է տալի, տրիվոգա տալիս, որ աշխատողը իմանա ճնշումը պակասել։ Միայն կառավարության ուշադրությունը կարող է ջերմոցատերերին փրկել բարդ դրությունից։ Ագրոնուրի աշխատանքին հետևեք ամեն 3 շաբթի Էպիկենտրոնի երեկոյան թողարկումներից անմիջապես հետո։ Տեղեկացրեք մեզ ձեզ մտահոգող գյուղատնտեսական խնդիրների մասին։ Կենտրոնի եթերում դուք դիտեցիք Ագրոնուրը։ Ես Նարեկ Գրիգորյանն եմ։ Ինչև հանդիպում։